Մենք եկել ենք եւ ասում ենք ասեք եւ մենք կանենք հիմա դրա համար ասեք մենք տեղեկացնում ենք որ տարիներ ի վեր չունենք սբորոքման ջուր պատճառը որոքման ցանցի խողովակաշարի շարի հնությունն է եւ որոշ տեղերում էլ ինչ-ինչ պատճառներով ինչ որ անձանց կողմից գաղտնի խողովակաշարի ապա մոնտաժումը եւ անձնական նպատակների համար օգտագործումն է նշեմ մենք նվաշեմ ապրում ենք 30-ական թվականներից ու միչեւ հիմա այսպեսի շատ վատ ռոբման վիճակ չենք ունեցել եթե նվաշենի գտնվող այգին այստեղ ռոբքում դա չի նշանակում նվաշենի ռոբման ջուր ունի այո մեկ բան այն ինչ որ դուք հիմա բացրաձայնում եք դուք համար եք որ հանձնարարականն է ֆիքսվում դրա հետ կապված բայց պարոն Գասպարյանը ինձանից հեռու չպետի գնա պարոն Գասպարյան Գասպարյան թող լսի լավ արի արի լավ լսի համար եք խոսում ապրում եք քաղաքին աղբավայրի մոտ եք ու կամաց-կամաց մեր կանաչ այգիները վերանում են մարդիկ չեն կարող ռոբման ջրով ջուր օգտագործեն եւ շատերը թողում գնում են այս աղբավայրի պատճառով այս մեր համայնքից 5 տարի տվեք մեզ աղբավայրի հարցում աղբավայրը մի կողմ դրեք մեզ ռոբման ջուր տվեք քաղաքի ռոբման ջրի սախողակները տարել են չկա հիմա նոր կառուցում են քիչ-քիչ պարոն Ավինյան ջան ձեր հանձնարարականով Մենք ունենք 5 տարվա ընթացքում ամբողջ ցանցը վերականգնել։ Բայց լավ մտածեք։ 1-2 տարի էլ կա։ Շատ լավ, 2 տարվա ընթացք։ Չէ, 3-րդ փողոցը։ Եկեք ինդիվիդուալ չանենք։ Մենք էլ ինչու՞ մենակ երրորդ։ Չէ, որտեղ մենակ գալիս է։ Ես իմ ռոբման ցանցի նախագիծ ենք արդեն պատրաստենք։ Մենք դա դիտարկում ենք կոնկրետ մեր լիազորությունը նախակրթարանների մասով։ Մենք այդ մասով դիտարկում ենք մանկապարտեզ։ Աշխատավարձի մասով մենք առհասարակ առաջարկել ենք ռեֆորմ իրականացնել, որպեսզի աշխատավարձային ֆոնդը վերանայի։ Շատ ուրախալի է, որ այստեղ մոտակայքում խոզաբուծարան կա։ Բայց այդ խոզաբուծարանը հսկող չկա, որ ժամը 7-ից հետո այնտեղ մաքրություն են անում, ինչ են անում, անտանելի հոդը տարածվում է լրիվ սովետաշին։ Մի հատ կարելի է զգուշացնել, ասել, եթե պահում ես, լավ ես անում, բայց այս մասին սանիտարական գործերը արեք։ Դե չի ամեն ինչ նորմալ է այստեղ։ Դա անտանելի հոդ ադրում եմ առողջապահության մեր տեսչական մարմնի գործընկերներին պետք է հրավիրենք այդ մասով, բայց կարծում եմ դա նույնպես լուծելի հարց է։ Պատուանը բացում ես այդ հոդը փչում ես։ Այո, խոզապուծ, ես չեմ զգացա որ արդեն որոշ չափով հոդը պակասելա, որովհետև չեք կարա էլի ասեք, չէ՞, որովհետև իրոք պակասել այնտեղ գործողություններ է արվում։ Մենք կոնկրետ մեր հսկողության տակ ու հետևում ենք։ Չէ, հենց կոնկրետ հետևում ենք։ Արդեն հեծանի վարել, շատ գոհ ենք, լուսավորությունը կա, սաղ լավ է, այն որ այսքան ժամանակ չի եղել ոչ ասֆալտ, ոչ լուսավորություն, շատ լավ է։ Պրոստը մի խնդիր ա մնացել, այդ խնդիրն է, որ լուսենք շատ շնորհակալ կլինենք էլի ձեզանից, գազի հարցը։ Կողքի փողոցներում կա, էլի, մենք չունենք, կամ վառելա փայտով պետք է տակացնենք, մի հատ մեծ խնդիր է։ A13 թաղամասը։ A13 թաղամասը։ Մենք գազի ծրագիր ունենք։ Գազը։ Այս թափանցում է։ Հիմա բան Անյոն ջան, արդեն քիչ-քիչ սկսում են բանը, այս տարի պետքա ունենան։ Կա թաղամասներ, անել 3-4 հատ թաղամաս այս տարի արդեն գազաֆիկացնելու։ Հենց այսօր տնօրենի հետ խոսել ենք։ Շատ շնորհակալ ենք ձեզանից։ Ասֆալտից է շատ գոհ է, ցավ լավ է։ Որ ասացի։ Մեկ էլ պարոն Ավինյան։ Գյուր ջան, այդ համայնքային միջոցներն են, համայնքային միջոցները պետք է ուղղվեն այն կարիքներին, որոնք որ դուք ունեք։ Եվ հետևաբար մեր ծրագրի տրամաբանությունն էլ հենց դա է։ Եվ նաև ամբողջ բանը Շնորհակալություն սլոգանից սկսած ամենամեծ հարցը մեկ էլ պարոն Ավինյանի հարցը կամ եկել է խմելու ջրի հետ կապված վիոլան եթե ինքը մենաշն որ հիմնար կա ոչ մեկին ոչ ընդհառաջում ասած մենակ բարաշենում չի հիմա բարաշենում չի հիմա մի փոքր խողովակա ջուր չունենք իրոք ջուր չունենք այո ա թաղամասը ընդհանուր ջրագծի նախագիծը պատրաստ է եկող տարի ընդհանուր ա թաղամասը հանում ենք մրցույթի եկող տարվանից արդեն էլ խնդիր չեք ունենալու ջրի մենք այս տարի մենք շատ գոհ ենք ասֆալտ նեղավ լուսնեղավ էդ էլ որը նոմա
Մենք միայն Երևանը չենք կարող դիտարկել։ Սա միայն կրթության գիտության նախարարության հետ համադրելով մեր ջանքերը կարող ենք արդյունք ստանալ, որովհետև շատ անարդար կլինի, եթե մենք Երևանում որևէ մի ծրագիր անենք եւ դա հասանելի չլինի մարզերում։ Եւ այս առումով այնուամենայնիվ մենք որոշակի գործընթաց սկսել ենք նախակրթարանների մասով։ Կաբաներ շատ գոհենք։ Տրանսպորտը 97 համարը գոհենք, եթե 10 համարը թույլ տա, որ 97-ը լավ աշխատի, այդ 10 համարը կամ հանեք, կամ մի բան ավել։ Ժամը մի հատ չի լինում, շատ վատ աշխատում, դա ձերը չի, եւ վարորդների էթիկայի կողմից։ Այսօր առավոտ այս կանգառից մի ոտքի վրա կանգնած հազիվ տեղավորվել ենք, հավատացեք, Նուբարաշենի մեջտեղի կանգառում։ Մեկ էլ բան ավելացնել Ավտոբուսներն ա։ Հա, գրեն։ Հիգեր։ Հիգեր, հիգեր։ Հասկացա։ Մի էլի որ 3 տարվա ընթացքում եք փոխելու։ Ամենօրի աշխատող ենք։ Իրոք դա ստրեսային ա լինում, էլի մի փոքր կտրված ժամերը, մի հատ ուշանում ես, դու վրթովում ես, այն խեղճ վարորդը պատասխանում ա, վերածում ա քաղաքական, վերջացնում են վարչապետով։ Ես բացատրեմ քնքի Հիգերներ այդ ավտոբուսները մանուշակագույն, դրանք արդեն մոտավորապես 15 տարեկան են։ Հաջորդ փուլով մեր ավտոպարկի փոխարինման ծրագրում իրենք են դրված։ Իրենք հիմա աշխատում են մոտավորապես շահագործում են 120 հատ։ 249-ից 120 հատն է աշխատում, եւ հիմա 250 նոր էլեկտրոավտոբուսներ պետք է փոխարինեն դրանց։ Եւ 97-ը մինչեւ տղաս 11-ից կես օպերատոր աշխատում։ Գալիս է տուն առաջ տաքսիով, հիմա գալիս է տրանսպորտով։ Ինչը որ կա, լավը չեն կարող։ Երկու ամիս առաջ ենք փոխել, եթե չեմ սխալվում։ Հա, հա, երկու մոտավորապես ենք, չեմ հիշում, բայց գոհենք, որ ինքը ամենուր տաքսիով չի գալիս եւ կներեք, մեկ էլ այդ ճանապարհը Աղբանոցի, որ հյուրել են կանչում, ասում են, ըտեղով չեն գալիս։ Տեսնենք, դա կոնսերվացնելու համար, դա այո, ամենակարևոր ծրագրերից մեկն է։ Հա, եւ շնորհակալ եք կանչածը համակերպ։ Այստեղ տրանսպորտ կապած մեր տրոլեյբուսները այստեղ 3 կիլոմետր ներքևում ավտոբուսի պարկում շրջվում եւ հետ են գնում։ Ուզում ենք հասկանանք հարավում։ Հա, հենց այստեղ 3 կիլոմետր չի։ Ավտոբուսի պարկի դիմաց հետ կարելի օգտվել այդ փոսացել են, որ ընդհանուր ժամ ֆիքս են բնակիչները, որ ժամին որ իրանց պետք է, իրանք չեն ուզում, որ կես ժամը մեկ աշխատի։ Ժամ ֆիքս են պետք է տան, որ արդեն այդ ժամերին սկսի աշխատել տրանսպորտը։ Երևանից մինչև Ավտոբուսի ժամերը գալիս են առանց դրա։ Այդ ժամերին արդեն տրանսպորտը սկսում է աշխատել։ Նոր են խոսացել, եկել են բնակիչները պայմանավորվել։ Այսինքն համադրելու են ժամերը։ Այո, ավտոբուսը։ Հա, բնակիչները ժամեր կա, կոնկրետ այդ ժամերին են ուզում որ ընդեր լինի, այդ ժամերին։ Հա, բավականին թեթևացնել։ Մի հարցով եմ դիպրոցը։ Ես աղբանության պարկումիներից մեկն եմ Նուբարաշենի աշխատող։ Խնդրում ուղղակի գումարը բարձրացնել, շատ ցած են գումարը։ ԵԱՍՄ-ում եք աշխատում։ Հա, այո։ Դուք մաքրուհի եք, 20 մաքրուհի եք զբաղվում, հասկացա։ Մեր գործը շատ է։ Մենք էլ մոստ կնենք։ Այսօր մոստից եկավ տեսակ ինչ իդեալական մաքրել են։ Գումարն աճիկ։ Ուղղակի խնդրում եք այդ գումարը այն առաջ։ Իրեն շնորհիվ եմ մենք մաքուր ենք ապրում։ Մեր շնորհիվ շատ շնորհակալ եմ։ Նուբարաշենը մաքուր է։ Այո, իրոք շատ շնորհակալ եմ աշխատանքի համար եւ գնահատում եմ դա։ Ոնե այդ հարցում ընդառաջ։ Դուք երբանից եք աշխատում իրաց։ Համարյա 3-4 տարի։ Մեկ անգամ աշխատավարձի բարձրացում պետք է եղած ձեզ մոտ եղել։ Չէ։ Սա մաքրումների մոտ աշխատավարձը դակտողն է։ Չէ, մի անգամ բարձրացել են 100 տանից էր, հիմա 150-ից էր, նոր է դարձել, 2 տարի է մնաց։ Այդպես ստացել եմ։ 4 տարի աշխատել եմ 150-ից։ Նույն թիվն է։ Շատ քարը տրակի
պրեմիայի մի 20,000 հետ է։ Բակրատ, մեր բակրատն ունենք, էլի մենք ընտանիքի գրքի ճամփակացին է։ Մենակ մեր չարչարը պետք է դառնա։ Որ մեր հա, ընտանիքի մաքրիները մեր։ Դա էս եք ասում։ Չարչարը 1000 բան։ Մեր պատասխանը մի հարցում եմ, մի քիչ քաղաքական կանացի դեմ։ Մեր պատասխանատուն է շատ լավ տղայա, Սահակյան Կարուն, հոյա կապիատ անդրադառնալու։ Ընդհանրացում է ծաղաճկատուն։ Հիմա արդյոք կարելի է ընդրություն անել, որ մեր դրությունը մի Հայաստանի ճնշման տակ է, Ղարաբաղի հարցն է, քաղաքական հարցերին, այսքան ընդրություններին պետք է որ այսքանը մենք ժամանակ կորցնենք, ավելի լավ դուք մնայիք, իմանը Սարգսը, Ջարվիկյան Սարգսը։ Ես կարծում եմ դեռևս մարդկությունը ավելի լավ կառավարման մեթոդ, քան ժողովրդավարական ընտրությունների միջոցով։ Չի գտա։ Այ ձեր առաջարկին նայեք մի տարի կոնե, բայց ես հարցը ես հիմի շատ դրությունը լուրջ եմ իրայց։ Մենք մեր տարբեր ժամանակներում շատ դժվարին ժամանակ։ Կարող է խառնվի, կարող է դրությունը խառնվի։ Բայց շատ կարևոր է մենք ընտրությունների ժամանակ այդ ընտրությունը միշտ արդար ժողովրդավար ձևով կազմակերպել։ Մեր բանը, մեր թաղամասը շատ կներեք էլի։ Քայլելով գնանք։ Գնանք։ Մեր թաղամասը դաշտ չկա։ Գաշ չել եղել։ Որ թաղամաս։ Հիմա գեզ 6 է։ Պարոն Գասպարյան։ Նորից քեզի սա մասին ասել են։ Նորից ես ճերմակ եմ բայ, բայց ոչ մի բան չի եղել։ Մեր ես շատ շնորհակալ եմ ստանության համար։ Ոնց անգամ որ ես ես խոսած մնացել։ Մենք մի բան խոսեցինք, իսա չի մնացել։ Պարոն Գասպարյան, դե մնացեք։ Մեր գազի բանը, մեր փողոցը գտավամասի, ժողովրդի գնումա բան արումը։ Փուլը, փուլը նախագծման փուլն էլ ենք անցել, արդեն նախագծում այսինք։ Հա, նախագծման։ Ինչ փուլ, այսինքն մրցույթի արդարվելու շինարարության հաջորդ փուլը։ Շինարարությունը, շինարարությունը ուրիշ ձև են կանելու, դա կասեմ, էլի։ Մենք արել ենք, ինչ որ տրուբեկը տնգելու բանը մենք արել ենք։ Բաղի ժողովուրդը ամեն մեկը ինչով կարողանա ուտնել, այս արել ենք, բոլորը պատրաստ են գետի։ Մնումը Ես հարցը ես հիշում եմ, որ մենք նախորդ անգամ քննարկել ենք։ Այո, ձերին 15 օրից արդեն գործընթացը կոնկրետ շատ ուրախ կնենք, պարոն Ղասպարյան, պարոն Ավինյան, մեր հարցը։ Պարոն, ես շատ կնես ցածրից ասում եմ, իմ կողմից ես երկայություն ես մենակ ես ազնուսամ եմ ասում, ամբողջ թաղով չենք եկել ցավը տանում։ Եկել ենք 2-3 հոգով ենք եկել, խնդրում ենք ես հարցին հետամուտ լինեք, հա։ Ուրեմն չկա մի հարց, որ դուք ասեք, մենք հետամուտ։ Շո, վերջ։ Ժամանակի հարց։ Վերջ, մենք այլ հարց չունենք տալու։ Կոնկրետ նոր, ասենք, բնակարաններ ասենք, ստեղ սարքը, բայց մենք սաղը GPRS-ի խնդիր ունենք։ Ասենք, եթե GPRS-ը դնում ենք նախկինով, նախկին գծագրերով, սա համապատասխանում է, բայց այսօրվա GPRS-ով, եթե մի GPRS-ը խփում, այդ GPRS-ով տները ամեն մեկ եթե մը մեկի վրա է Այդ խնդիրը մենք լուծել ենք տարբեր թաղամասերում եւ կարծում եմ այդ խնդիրը կարող ենք լուծել, հենց ոնց որ լուծել ենք օրինակ հաղթանակում 50-50-ը։ Կոնկրետ խնդիր, կոնկրետ թաղեր են, բանը երևի սեփական տները։ Կոնկրետ հա, սա սեփական տները, այդ 13 թաղամասն է, 17 թաղամասն է, պարոն Ավինյանյան, որ խնդիրը շատ է իրոք։ Պարոն Կատվանյանի հետ կխոսեք կոնկրետ այս հարցի կազմակերպական մասով։ Հիմա կոնկրետ ես տունը ավարտեմ արդեն, հասցրե բդի ավարտականը չեք կարում ստանալ։ Դեռ չեմ զբաղվել, որովհետև գիտեմ, որ զբաղվում կարող չստացվի դա։ Իսկ բոլորին նա հարևաններն է ունեն։ Բոլորին էլ խնդիր ունեն, բոլորին։ Հիմա կոնկրետ դա ԱԱԳ-ին տներ կա, արդեն պատրաստ է դրան, բայց ոչ ոք չի կարող։ Պարոն Կատվանյան ջան, մի հատ շփվեք։ Մի հատ գնանք այնտեղ ժողովուրդ։ Ես հոստանում եմ հետեւյալը։ Գնանք խոսենք ու հետո էլի իջնեմ, ինչքան հարց լինի, մինչև բոլոր հարցերը չսպառենք, չեմ գնում։ Լավ։ Կարելի է։ Ես ձեզ անցնա։
իհարկե մի վարկյախ մեծ աշխատանք։ Պարոն Ալիյան, ուսումնասիրում եմ, ձեզ շնորհակալություն հայտնեմ, ես ոչ մի պահանջ չունեմ, որպես Հայաստանի Հանրապետության հպարտքալակացի, շնորհակալ եմ, որ վերջին 5 տարում ես գիտեմ իմ իրավունքը որն է, պարտականությունները զվաղուց եմ իմացել, իրավունքներս վերջին 5 տարին, հավատում եմ ձեզ շատ, որովհետև դուք երբ որ COVID-19-ի ժամանակ ղեկավարում եք ամբողջ պրոցեսը, ձեր շնորհիվ մենք հաղթահարեցինք շատ արագ այդ ամբողջ պրոցեսը, այնպես որ շնորհակալ եմ եւ վստահ եմ, ներողություն խոսում եմ եւ վստահ եմ, որ դուք կանեք ամեն ինչ, փոխեցիք տրանսպորտը, փոխեցիք եւ ասեմ, որ որպես Երևանի բնակիչ, այսպես ասեմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ես ինձ վերջապես մարդ եմ ազգում։ Շնորհակալ եմ ձեզ շատ։ Մենք ենք շնորհակալ։ Ես ուրիշ տեխնացում չեմ տեսնում։ Շնորհակալ եմ շատ։ Շատ շնորհակալ եմ վստահության համար։ Շատ շատ։ Ինձ նայեք նոր գնացեք։ Ինձ նայեք։ Ինձ նայեք շնորհակալ։ Մարդու բարեկամ։ Լավ է, չէ՞։